Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ, եթերում է պաստուր, պաստուր, պաստուր գծով բացվել են պաստուր ֆուտբոլային հաղորդաշարը եւ այսօրվա իմ հյուրն է մի յուրահատուկ անձնավորություն, ուլիս ֆուտբոլային ակումբի ամենամոլի երկրպագուն, դիմավորեք։ Բարև ձեզ, համեցեք, դուք ուլիս ֆուտբոլային ակումբի ամենամոլի երկրպագուն եք, ինչպես է ձեր անունը։ Բարև ձեզ, ես Գենադի Սրբիկյանն եմ։ Հաճելի է, Գենադի։ Հա, ես շատ, շատ ուրախ եմ, որ դուք ինձ նկատեցիք որպես ուլիսի երկրպագու, որտեղ իմ նման ֆանը չկա աշխարհում, ոնց որ ես եմ ուլիսի ֆանատը, ու դուք նկատել եք, ինձ կանչել եք, ուլիսի ինձ տենց չէր նկատում, ճիշտ ասած, բայց ես ես ապրում եմ ուլիսով, ու եթե հանկարծ մի օր ուլիսը չլինի, իմ կյանքը անիմաստ կլինի։ Ես իմ ուլիսը չգիտեմ, իմ կյանքը ամեն ինչն է, էլ իմ առօրյան է, իմ կյանքն է, ամեն ինչն է, նույնիսկ ես վերջերս, որ Գանձասարին 7-1 հաշվով կրեց, ես այդ պատվով աղջկա սաունը փոխեցի։ Դրեցիք ուլիս։ Չէ, 7-1։ Իսկ ձեր կինը չի նեղվում դրանից։ Իմ կինը առասրա, չէ, ինչի պետք է նեղվի, ինքը պետք է ուրախ լինի, որ ես ուլիսի ֆանատն եմ, որտեղ եթե ուլիսի ֆանատը չլինի, իր այդ չէ ամուսնանա։ Ես իր այդ ամուսնացել եմ մենակ այն պատճառով, որ ինքը Գոհարյանին նման է։ Ֆոտերն ընենց ծուրա, ոնց որ սաղ տղեկինը։ Ինքինց հիշեցնում է ուլիսը։ Հասկանալի է, կինը չի նեղում։ Այ դուք ամենամոլի երկրպագուն եք ուլիսի։ Տղաների հետ նկար ունեք։ Տղաները գիտեք, իրանք ֆուտբոլային աստղեր են, շատ դժվար է իրանց հետ նկարվել։ Ես ադյալով բարձով 3 ամիս քնել եմ ստադիոնի դեմը, որ հանկարծ իրանք դուրս գան, ես իրանց հետ մի հատ նկարվեմ, 3 ամսում չկարողացա տղեկին մի հատ բռնացնեմ, նկարվեմ։ Այդտենց հիասթափված, որ որոշեցի գնամ տուն, լավա մարշուտքի մեջ սաղին տեսա։ Սաղի հետ մարշուտքի մեջ նկարվա, մենակ մի հոգու հետ չկարացա, որտեվ քշում էր, չէի ուզում խանգարել։ Հասկանում եմ։ Այ երկրպագուի համար ամենալավ բանը երևի թե, հա, դուք ունեք ուլիսի մարզաշապիկը։ Ես ուլիսի մարզաշապիկը, եթե գիտեք, իմ երազանքն է եղել, ես ասում տարիներով էլի մտածել եմ երբեմ ունենալու մարզաշապիկ ու խնդրեցի Գոհարյանին, շատ էի խնդրում, ասում էի մարզաշապիկ, դու մարզաշապիկ, դու չեր հավատում, որ ես տենց ֆանատ եմ, էլի գիտերևի ուզում եմ այնքան, որ բայց հետո որ զգաց, որ ես տենց ֆանատ եմ, զգաց էլի ես որ ամենաուժեղ ֆանատն եմ, իրանց հանեց մարզաշապիկը, շապիկը տվեց ինձ։ Հայլանդակ շատ ուրախացա, ճիշտը որ ասեմ, շատ-շատ ուրախացա, հետո ուղղակի մյուս խաղին շատ տխրեցի, որ տեսա Գոհարյանը տկլորա խաղ։ Լավ, Գենադի, իսկ մեր հաղորդման շրջանակներում ինչ-որ անակնկալ ունեք ձեր սիրած թիմի համար։ Ճիշտ, իհարկե, երևի ես գիտարից կռայեցիք, որ տորթ եմ թխել իրանց համար։ Բայց տորթը ոնց որ այդքան լավ չէր ստացվե, ստիպված որ արդեն գիտարը կար, նաև երգ եմ գրել։ Ահա։ Հա, երգ եմ գրել։ Եվ այսպիսով, սիրելի հեռուստադիտողներ, պաստուր, պաստուր, պաստուր բացվել եմ գծով պաստուր հաղորդաշարի շրջանակներում, ուլիս ֆուտբոլային ակումբի ամենամոլի երկրպագուն ձոնել է երգ իր սիրած թիմի համար։ Հաղթրը։ Ես որպես ուլիսի ֆանատ, որպես սենց միակ էքսպոնատ, նվիրում եմ ես երգս քեզ, սիրելի ուլիս։ Երբ հակառակորդը քացով խփում ա ձեր ծնկին, ես կեղտոտ բերանս բացում եմ կրկին, երբ սուտյան չի ուզում հաշվել ձեր գոլը խփած, ես գոռում եմ սուտյա, էլ չասեմ ինչ արած, Մեսի արժանի չես Գոհարյանի կեսին, Նանի
պապիկյանը քեզ են բանից կանի Եվ տեսնում եմ ուլիսին Հալվում եմ ինչպես սառույցը հուլիսին Ինչի Ռոնալդոն Իրինա Շեյքի հետ ֆիզիկապես Իսկ Արտակ Ալեքսանյանը Շեյքի հետ մտքերով Ինչի Աբիկեն Շակիրայի հետ իսկ Արսեն Բեգլարյանը դաժը ճունի Լիլիթ Կարապետյանի համարը Մեսի արժանի չես Գոհարյանի կեսի Նանի Պապիկյանը որտեղ բռնի կանի Երբ տեսնում եմ ուլիսին Հալվում եմ ինչպես սառույցը հուլիսի Չունես Կասիլյաս, բայց ունես Արսեն Բեգլարյան Չունես Ռոնալդո, բայց ունես Աղվուն Պապիկյան Չունես Ինիեստա, բայց ունես Լոբումբո Մուսունդա Չունես Բենզեմա, բայց ունես Գնդակ ու Նասոս Մեսի արժանի չես Գոհարյանի կեսին Նանի Պապիկյանը որտեղ բռնես կանի Երբ տեսնում եմ ուլիսին Հալվում եմ ինչպես սառույցը հուլիսին Երեկ գինդով ծախել եմ խալիս Հացը կտրել եմ բելնից բալիս Այդ փողերը տոմսին եմ տալիս Ստադիոն եմ գալիս ես հիվանդ հալիս Lalis em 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 lalis kes hamar ulis Yete championeri ligam duk hagtek yertvum em mazeres kharnem Բայց աշկիս ես թույն բրիչոսկով սախ կյանքս լրվեմ Մեսի գնգնգում դում դին դին դում Մեսի արժանի չես Գոհարյանի կեցի Նանի Պապիկյանը որտեղ բռնես կանի Երբ տեսնում եմ ուլիսին Հարցակվում են ինչպես ինչպես շունը մսին Շնորհակալություն։ Շնորհակալություն Գենադի։ Ծափարություն է, գարի։ Ակարսնգոր։